Կարելի է, ի՞նչ է եղել։ Շտապօգնությունը մոտեցեք։ Ներքևը, ներքևը։ Ուրեմն, ամբողջ մի Կիրանց գյուղ, ոսկեպար գյուղ շահառու չեն, որ մենք ասում ենք, որ ամբողջ Հայաստանի Հանրապետություն, ներեգություն, կեղծ պատրվակը բռնել են ասելով շահառուն զոհված զինծառայողի հայրն է կամ մայրն է, ամոթ ձեզ, չարաշահում մինչև վերջ, այդ նույն զոհված զինծառայողների մարմինները տոպրակների մեջ եք պահել դուք, դո դուք ինչ գործ ունեք զոհված զինծառայողների, երբ պետք է իրենց անունները օգտագործում եք, երբ պետք է ծնողներին ծեծում եք, ջարդում եք, երբ պետք է հավաքում տանում եք, երբ պետք է ասում եք մենք հրեշտակային, ամոթը, ամոթ, այս երես պաշտությունն ու կեղծիքը որտեղից, լավ, այդքան մարդ էիք, հետաձգ էիք, բայց չէ, գնալ ընդեղ տրտինք տալը լավ է,